Ուրեմն տեսեք, ինչ է գրվում։ Հնչեցրել են կոռումպացված, տարիֆիկացիոն կեղծիքների հեղինակ, նայեք սրա սֆաթին, Ղումաշյան Գևորի պահած կադրն է, Կարապետյան Հրայրիկի պահած կադրն է, ի դեպ այս Կարապետյան Հրայրիկը եղել է Շիրակի մարզի կրթության վարչության պետը, ով այս պահին արդեն իսկ նրա նկատմամբ իհարկե չեմ կարծում, որ արդեն մտավ օրինական ուժի մեջ, նրա նկատմամբ կա 5 տարվա ազատազրկման դատական ակտ։ Այսինքն, էս էլ, որովհետև այս նույն գործով Լիլիթ Աղեկյանը կատարել է բազմաթիվ բացահայտումներ։ 18 միլիոն լափած տարիֆիկացիոն կեղծիքներ արած, երկու բյուջե պահած, քրեական հանցագործ, քրեական հոդվածներով խոշոր չափերի վնաս հասցրած, Ժաննա Անդրեասյանին խաբած, հələ